Բարիոր սիրելի ժողովուրդ ջան, ողջույն բոլորիդ, ողջույն բոլոր նրանց, ովքեր մեզ հետ են այս րոպեին, ինչպես տեսնում եք, մեզ մոտ բերքահավաք է։ Սիրելիներս, ինչպես խոստացել էի, նկարահանում եմ հենց հիմա մեր այս գործողությունը, ինչ որ մենք կատարում ենք։ Այսօր բերքահավաք է, արդեն քաղել ենք բերքը, խնդրեմ, արկղերը արդեն կեսով չափ լցված են, մնացածն էլ ինչը որ քաղել ենք, հավաքելու են, նորից տեղավոր են ժողովուրդը արկղերի մեջ։ Ուրեմն ինչ ենք անում, ժողովուրդ ջան, հավաքում է գեղեցիկ ձևով, տեսեք ինչքան սիրուն են շարում արկղերի մեջ, մեկ առ մեկ։ Ինքան հետաքրքիր է այս գործողությունը տեղի ունենում։ Մեկ առ մեկ շարվում է այս կերասները ամբողջ արկղերի մեջ։ Շատ տքնաջան աշխատանք է տեղի ունենում։ Մինչև մշակում ես, բերում հասցնում ես այն աշճան, որ պետք է արդեն վաճառես, վաճառքից հետո էլ ամբողջ այս գործողությունը կատարվելուց հետո մինչև հասնում ես սպառողին, բնականաբար ժողովուրդն ասում են, որ թանկ է, բնականաբար ինքնարժեքը բարձրանում է, որովհետև այս գործողությունը, որ կատարվում է, ինքը իրոք շատ ծախսատար է, շատ։ Ձեր աչքով տեսնեք, թե ինչպես մեկ առ մեկ շարվում է, այսպես, աղջիկները գեղեցիկ ձևով, ուրեմն արկղերը պիտակավորված են հայկական բնաշխարհի տեսարաններով, այսպես գեղեցիկ, եթե հանկարծ Ռուսաստանում կհանդիպեն ձեզ այսպիսի արկղեր, ուրեմն իմացեք, որ դրանք հայկական կերասներն են, անպայման։ Մասի սարի նկարնել վրան այդպես գեղեցիկ, բնականաբար դրանք հայկական կերասներն են։ Ինչ ասեմ, ժողովուրդ ջան, մեզ հարցնում են, թե մենք ինչպես ենք մշակում կերասը։ Կերասի մշակությունը բնականաբար շատ դժվար է, գարունը դեռ չբացված, զբաղվում ենք էտի աշխատանքներով, մաքրելով այգին, կտրատելով, ձևավորելով, հետագայում արդեն բուժումներն ենք ժամանակին անում, պետք է անպայման բուժումները ժամանակին արվի, ոչ միայն կարմիր կերասը, կա մեր այգում, նաև կա դեղին կերասը, տեսնում եք ինչքան սիրուն է ծառի վրա, շատ սիրուն է ծառի վրա, ինքը այս տարի շատ լավն են։ Թորնիկներս էլ չարություն են անում, հա, ողջույն բոլորին, ողջույներիք, ողջույն, լայք տրեք իմ բալիկին, հա, ինչ ասեմ, պես էլ արևն է, կամաց կամաց իրա համար կերասը հավաքում, ինչպես տեսնում եք, մեր կերասները շատ առողջ են, ու շատ համեղ ու հյութալի, արկղերը արդեն պատրաստ են, կգան, կտանեն, կտեղավորեն մեքենաների մեջ ու կուղարկեն Ռուսաստան։ Այսքանով ինչ ցույց տամ էլ, այսքանով վերջ, ժողովուրդ ջան, լայք դրեք, չմոռանաք բաժանորդագրվել, եթե հարցեր ունեք անպայման գրեք, կպատասխանենք, ցտեսություն սիրելիներս, մինչև նոր հանդիպում։